Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Վարչապետ ընդունել է Շվեցարիայի գործարար եւ բարերար Վահե Գաբրաշին Փաշինյանը բարձր է գնահատել Գաբրաշիի Հայաստանում իրականացվող գործունեությունը, նշելով, որ կառավարությունը պատրաստ է նպաստել նոր նախագծերի կյանքի կոչմանը։ Վահե Գաբրաշը իր հերթին ընդգծել է, որ շարունակելու է ակտիվ գործունեությունը Հայաստանում։ Արարատ Միրզյանը ընդունել է Միացյալ Նահանգների Կովկասյան բանակցությունների հարցերով ավագ խորհրդական Լուիս Բոնոյին, հանրադարձ է կատարվել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներին։ Միրզյանը նշել է 1991 թվականի Ալմաատայի հռչակագրի հիման վրա տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման եւ սահմանազատման հետագա գործընթացը, Ալմաատայի հռչակագրի իրավական հիմքեր ունեցող քարտեզների հիման վրա իրականացնելու կարևորությունը։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը ևս ընդունել է Բոնոյին մտքերն փոխանակվել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման բանակցային գործընթացի շուրջ։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել է Հայաստանում Ավստրիայի դեսպանին եւ ռազմական կցորդին քննարկվել են պաշտպանության բնագավառում համագործակցության զարգացման հեռանկարները։ Ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի միջտական հանձնաժողովում տեղի ունեցել քննարկում պաշտպանության նախարարության գործընկերների հետ մասնակցել է նաեւ Սուրեն Պապիկյանը։ Քննարկվել են կառավարության կողմից առաջարկվող մի շարք օրենսդրական նախագծեր, որոնք առնչվում են տարածքային եւ տեղական պաշտպանությանը։ Եվրախորհրդարանի պատգամավորները առաջարկում են դիտարկել Հայաստանի Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ դրամադրելու հնարավորությունը։ Այս գաղափարը նշված է Եվրոպական խորհրդական ներկայացված մի բանաձևում, որը հանդիսանում է բազմակուսակցական նախաձեռնություն։ Եվրամիության եւ Հայաստանի միջև կապերի սերտացման, Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության համաձայնագրի անհրաժեշտության մասին բանաձև։ Այդպես է կոչվում այն փաստաթուղթը, որը հեղինակել է Եվրախորհրդարանի ամենամեծ եվրոպական ժողովրդական կուսակցությունը, բայց ներկայացված է որպես բազմակուսակցական նախաձեռնություն։ Դրանում առանցքային է այն, որ պատգամավորները առաջարկում են դիտարկել Հայաստանին Եվրամիության անդամության թեկնածություն տալու հնարավորությունը։ Հայաստանը պետք է շահագրգռված լինի թեկնածուի կարգավիճակ ստանալու համար եւ շարունակի իր ժողովրդավարությունը ամրապնդող կայուն բարեփոխումների ճանապարհը, ինչը կարող է հիմք հանդիսանալ Եվրամիություն-Հայաստան հարաբերությունների փոխակերպման փուլի համար։ Կոչ է արվում հանձնաժողովին եւ խորհրդին ակտիվորեն աջակցել Եվրամիության հետամագործակցության ընդլայնման Հայաստանի ցանկությանը ոչ միայն տնտեսական գործընկերության, այլ նաեւ քաղաքական երկխոսության, մարդկանց միջև շփումների, ոլորտային ինտեգրման եւ անվտանգության ոլորտում համագործակցության։ Պատգամավորները կոչ են արել ակտիվորեն աջակցել Հայաստանին Եվրամիության հետ համագործակցության ընդլայնման գործում ոչ միայն տնտեսական գործընկերության, այլև քաղաքական երկխոսության, անվտանգության, մարդկանց միջև շփումների եւ այլ ոլորտներում։ Մինչ Հայաստանը վերանայում է իր անդամակցությունը ՀԱՊԿ-ին, խորհրդանը կոչ է անում Եվրամիությանը բարենպաստ արձագանքել խաղաղության Եվրոպական հիմնադրամի միջոցով աջակցություն ստանալու Հայաստանի խնդրանքին և աջակցություն տրամադրել հայ զինվորականներին։ Ողջունում է մի քանի անդամ պետությունների կողմից Հայաստանին պաշտպանական ռազմական աջակցություն տրամադրելու գործողությունները և կոչ է անում անդամ պետություններին դիտարկել նմանատիպ նախաձեռնությունները։ ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունների թեման նշվում է մի քանի անգամ։ Եվրոպական խորհրդանը ողջունում է Հայաստանի որոշումը դադարեցնելու իր մասնակցությունը ՀԱՊԿ-ին, այն բանից հետո, երբ վերջինս չկարողացավ աջակցել Հայաստանին ռազմական ագրեսիայի դեմ և որոնել անվտանգային ավելի հուսալի ճարտարապետություն։ Աջակցում է Հայաստանի պաշտոնական խնդրանքին, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը դուրս բերի անվտանգության դաշնային ծառայության իր սահմանապահներին իր միջազգային օդանավակայանից։ Ռուսաստանի հնարավոր ազդեցությունը նկատի առնելով բանաձևում հետևյալ ձևակերպումը կա։ Խորհրդարանը ընդունում է Եվրամիության և Հայաստանի մարդկանց միջև շփումների չօգտագործված ներուժը, կոչ է անում ճանաչել Հայաստանի կողմից ձեռք բերված առաջընթացը վիզային ռեժիմի դյուրացման և ռեադմիսիայի վերաբերյալ համաձայնագրերի իրականացման գործում, կարծում է, որ ժամանակն է սկսել վիզաների ազատականացման երկխոսությունը Հայաստանի հետ։ Բանաձևում նաև հստակ կոչ է արվում Ադրբեջանին ապահովելու արցախցիների վերադարձի իրավունքը միջազգային ներկայության ներքո։ Կոչ է անում Ադրբեջանին անկեղծորեն ներգրավել համապարփակ և թափանցիկ երկխոսության մեջ Ղարաբաղի հայերի հետ, ապահովելու նրանց իրավունքները և երաշխավորելու նրանց անվտանգությունը, ներառյալ միջազգային ներկայության ներքո իրենց տները արժանապատիվ և ապահով կերպով վերադառնալու և իրենց տներում ապրելու իրավունքը, մուտք գործելու իրենց հողը և սեփականության իրավունքը, պահպանել իրենց հստակ ինքնությունը և լիարժեք օգտվել իրենց քաղաքացիական, մշակութային, սոցիալական և կրոնական իրավունքներից։
Առանձին կետով կոչի արվում ազատ արձակել և համաներում կիրառել ադրբեջանական բանտերում գտնվողների համար։ Կոչ է անում Ադրբեջանին ազատ արձակել և պարտավորվել լայն համաներում կիրառել Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի բոլոր բնակիչների համար, ովքեր շարունակում են մնալ ադրբեջանական կալանքի տակ։ Կոչ է անում լիովին անապաղ և արդյունավետ իրականացնել արդարադատության միջազգային դատարանի բոլոր որոշումները։ Փաստաթղթում դատապարտվում է Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի օկուպացիան, աջակցություն հայտնելով Հայաստանի ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության սկզբունքներին։ Վերահաստատում է Ադրբեջանի զորքերը Հայաստանի ամբողջ ինքնիշխան տարածքից դուրս բերելու իր պահանջը։ Մերժում և իր խորը մտահոգությունն է հայտնում Ադրբեջանի նախագահի և Ադրբեջանի այլ պաշտոնյաների կողմից Հայաստանի տարածքային ամբողջականությանն ու ինքնիշխանությանը սպառնացող անբարեխիղճ հայտարարությունների առնչությամբ, այդ թվում Ադրբեջանի Նախիջևանի էքսկլավին կապող արտաքին միջանցք պահանջելու վերաբերյալ։ Նախազգուշացնում է Ադրբեջանին զերծ մնալ Հայաստանի նկատմամբ ցանկացած հնարավոր ռազմական արկածախնդրությունից։ Բանաձևում պատգամավորները աջակցություն են հայտնել նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունների վերսկսմանը, կոչ անելով հավատարիմ մնալ երկարատև վեճի տևական և խաղաղ կարգավորմանը։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ինչ ռիսկեր ու վտանգներ կառաջանան, եթե Հայաստանը հրաժարվի Ադրբեջանի դեմ միջպետական հայցերից հարցին այսօր հանադարձել է իրավունքների պաշտպանության առանց սահմանների ՀԿ-ի նախագահը։ Վարչապետ Փաշինյանը երեկվա ուսուցում չէր բացառել, որ խաղաղության պայմանագրի ստորագրման փուլին Հայաստանը և Ադրբեջանը հրաժարվեն միջպետական գանգատներից։ Իրավունքի պաշտպանությունը չի կարող ստորադասվել խաղաղությանը։ Մենք չենք տեսել որևէ գործողություն Ադրբեջանի իշխանությունների կողմից ի պաշտպանություն խախտված իրավունքների հայերի։ Նորից եմ ասում, հակառակը բացառապես ատելություն է սերմանվում։ Եթե Հայաստանի Հանրապետությունը հրաժարվում է այդ գանգատներից, մենք ինչ իրավիճակ ենք ունենում։ Լավ, նախ, ինչպես արդեն նշեցի, ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, մարդու իրավունքների եվրոպական դատարանում ևս ունենք 4 գանգատ, և դրանք կարևորագույն իրավունքների վերաբերյալ են։ Մի քանիսը նշեցի, բայց նաև այնտեղ մենք ունենք գանգատներից մեկը վերաբերում է ռազմագերիների Բաքվում արդարադատության ժխտման և առհասարակ այդ թատերական ներկայացում հիշեցնող դատավարություններին, խոշտանգումներին, հենց ռազմագերիների ազատազրկմանը, արդյոք մենք հրաժարվելու ենք այդ դեպքերից, այս էլ հարցը նաև։ Երրորդ գանգատը կարծես վերաբերվում է Հայաստանի Հանրապետության վրա հարձակմանը, և այս համատեքստում արդեն Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի ունեցած հանցագործությունների մասին։ Ռազմագերիների, կհիշեք, դրվագներ եղան, հրապարակվեցին նաև, թե ինչպես են գնդակ ահարում հայ զինծառայողներին արդեն գերեվարված, կամ կանանց մարմինների նկատմամբ անարգանքի դեպքերն են, և այլ դեպքեր, որոնք պարունակում են այս մի գանգատը, և մի գանգատն էլ վերաբերում է ամբողջությամբ Արցախի բլոկադային, Արցախում մարդու իրավունքների խախտումների, այդ համակարգային և զանգվածային խախտումներին, և իհարկե էթնիկ զտմանը։ Եվ մի գանգատներից մեկն էլ վերաբերվում է 44-օրյա պատերազմի ընթացքում հանցագործություններին և մարդու իրավունքների խախտումներին։ Որևէ դեպքում այս խախտումներից հրաժարումը չի բերելու խաղաղության։ Այն հայատյացության աստիճանը և քաղաքականությունը, որը վարում է Ալիևը, չի բերելու մեզ մեր իրավունքների պաշտպանություն, սա իրավունքի պաշտպանության հարց է։ Մենք իրավական դաշտում պաշտպանում է պետությունը, և դա ամենաինքնիշխան թերևս գործողություններից մեկն է եղել Հայաստանի Հանրապետության, դիմել միջազգային ազգանների, վավերացնել Հռոմի ստատուտը նաև, լավ, և պաշտպանել սեփական քաղաքացիների և սեփական ազգի իրավունքները։ Այս համատեքստում դրանից հրաժարումը նախ բերելու է պատերազմական հանցագործությունների, մարդու իրավունքների, զանգվածային խախտումների անպատժելիության։ Տեսեք, այս մարդիկ և որևէ մեկս իրականում Ադրբեջանում չունենք արդյունավետ միջոց սեփական իրավունքների պաշտպանության համար։ Դա հաստատել է մարդու իրավունքների եվրոպական դատարանը Սարգսյանի դեմ Ադրբեջանի գործով, և բոլոր այն հայ ազգի
անձանց իրավունքներին վերաբերող գործերով, դա եւ Խոչոյանի գործը, եւ Կարեն Պետրոսյան, Սարիբեկյան, բոլոր գործերով դա կարմիր թելով անցնում է, որ չկա պաշտպանության մեխանիզմ հայացքի ներկայացուցիչ կողմից իրավունքների պաշտպանության Ադրբեջանում։ Ավելի կսրի հնարավորությունը Հայաստանի Հանրապետությունը նորանոր նմանատիպ խախտումների, որովհետև նախ հրաժարվելով հատկապես եւ բոլոր դեպքերում ռասայական խտրականության հայատյացության հիմքը բոլոր գանգատներում իհարկե կա, ամենակարևոր փաստարկից է հրաժարվելու, որ այդ բոլոր հանցագործությունները եւ Ադրբեջանի քաղաքականությունը հայատյաց հեսապետական ամենաբարձր մակարդակով իրականացվող քաղաքականությունը։ Ես կրկնվում եմ, բայց դա ամենակարևոր հիմքն է։ Այս պետության առհասարակ գոյությունը պայմանավորված է հայատյացությամբ։ Իրենց քաղաքականությունը նույնիսկ հիմա Արցախի նկատմամբ վերահսկողություն իրականացնելուց հետո Ալիևը նոր, այսպես նարատիվ է եւ նոր տեսլական է պետության համար մոգոնել, դա հենց արդեն արևմտյան Ադրբեջան կոչվածն է, ինչը մեր դեմ սպառնալիք է, այսինքն նորանոր հանցագործությունների, հարձակումների դաշտ է բացվելու եւ այդ հանցագործությունների համար անպատժելիություն իհարկե։ Միացյալ Նահանգներում այս տարի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպել է կոնգրեսական Սեթ Մոլթոնի հետ։ Քննարկվել են այս տարի առջև ծառացած անվտանգային խնդիրները, դեսպանը ներկայացրել է Ադրբեջանի հետ խաղաղության գործընթացի մանրամասները։ Ավարտվեց հորիզոնի այս թողարկումը, կարճատև դադարից հետո կվերադառնանք։
Բաքվում մեկնաբանել են Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձե երեկվա հանդիպումները Հայաստանի և Ադրբեջանի դեսպանների հետ։ Բաքվի մամուլի որոշ հրապարակումների հեղինակները կարծիք են հայտնել, թե Վրաստանը պատրաստվում է միջնորդական նոր ջանքեր գործադրել։ Թեման շարունակենք Արտյոմ Մերկանյան հետ, Արտյոմ, ինչ հայտնի այս հանդիպումների մասին։ Թե գիտենք, որ երեկ Կոբախիձեն ընդունեց սկզբից Ադրբեջանի դեսպան Ֆայիկ Գուլիևին, որից հետո անմիջապես Հայաստանի դեսպան Աշոտ Սմբատյանին, մեր արտգործնախարարության տարածած հաղորդագրության մեջ հիշատակվում է այն մասին, որ քննարկվել են Հայաստանի և Վրաստանի միջև ստորագրված ռազմավարական դաշնակցային հարաբերությունների մասին հռչակագրից բխող խնդիրներ, իսկ ադրբեջանական մամլոխարտագրության մեջ ասվում է, որ քննարկվել են երկող և տարածաշրջանային հարցեր և նաև համատեղ ռազմավարական նշանակության նախագծեր։ Նշեմ, որ այս շաբաթը բավական հագեցած էր ադրբեջանա-վրացական հանդիպումներով, նույն այդ օրը երեկ նաև կայացել է Վրաստանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Վախտանգ Գոմելաուրի հանդիպումը, Ադրբեջանի ազգային անվտանգության խորհրդի քարտուղար Ռամիլ Ուսուբովի հետ, որին մասնակցել է նաև Վրաստանի ներքին գործերի նախարարի տեղակալը, իսկ ուրբաթ օրը մարտի 15-ին արդեն Բաքվում կկայանա Վրաստանի, Ադրբեջանի ու Թուրքիայի արտգործնախարարների հերթական հանդիպումը, սա արդեն 9-րդ հանդիպումն է այդպիսի երրակողմ ձևաչափով, եւ ակնհայտ է, որ Ադրբեջանն ու Թուրքիան փորձում են պարտադրել Վրաստանին համագործակցության այնպիսի ձևաչափեր, որոնք ենթադրեն Վրաստանի հակադրումը Հայաստանին եւ փորձում են օգտագործել Վրաստանը Հայաստանը կրկին մեկուսացնելու նպատակով։ Բայց պետք է նաեւ նկատենք, որ ամեն ինչ չէ, որ հարթ է Թբիլիսիի եւ Բաքվի միջև հարաբերություններում։ Մասնավորապես դրա մասին է վկայում այն, որ Ադրբեջանը այդպես էլ չբացեց Վրաստանի հետ իր ցամաքային սահմանը, այդ սահմանը բաց է 2020 թվականի ամռանից, ժամանակին այն փակվել էր կորոնավիրուսի պատրվակով եւ ամեն անգամ երկարաձգում են այդ սահմանափակումը, այսպիսով Ադրբեջանից Վրաստան այժմ հնարավոր է տեղափոխվել միայն օթային ճանապարով։ Սպասվում էր, որ սահմանը պետք է բացվի ապրիլի 1-ից, բայց վերջերս Ադրբեջանի վարչապետ Ասադովը կրկին երկարացրեց այդ ռեժիմը։ Եվ ըստ էության դա հակավրացական ընդգծված քայլ է, դեմարշ է, քանի որ այդ քայլի արդյունքում Վրաստանը, վրացական տուրիստական արդյունաբերությունը զրկվում է ահռելի փողերից։ Վրաստանում հաշվարկել են, որ դրա հետևանքով Վրաստանը կորցրել է 1.5 միլիոն զբոսաշրջիկ, իսկ եթե դա վերածել փողի, ստացվում է գրեթե 500 միլիարդ դոլարի կորուստ։ Ադրբեջանը օգտագործում է դա Վրաստանի վրա ճնշում գործադրելու նպատակով։ Դե պատճառներից մեկը հավանաբար այն է, որ Վրաստանը, կարծում եմ, այնուամենայնիվ անուղղակիորեն փորձում է խոչընդոտել այն նախագծին, որը Բաքվում կոչում են Զանգեզուրի միջանցք, քանի որ եթե այդ նախագիծը իրականություն դառնա, Վրաստանը ահռելի գումարներ կկորցնի, որը այժմ վաստակում է Վրաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի միջև տարանցման իր հնարավորություններից։ Արդյոք ամեն դեպքում քո այդ նշած ճնշումները աշվի առնելով, Վրաստանը կկարողանա միջնորդի դեր ստանցնել։ Վրաստանը շարունակում է այդ առաջարկներով հանդես գալ եւ վերջին շաբաթների ընթացքում այդ առաջարկները կրկին հնչել են։ Նու Աշնանը այն ժամանակվա Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին կրկնել է, որ Վրաստանը պատրաստ է իր միջնորդական առաքել ծառայությունները առաջարկել, եւ նաեւ հիշենք, որ հոկտեմբերի 27-ին հենց Թբիլիսիում Արցախյան վերջին պատերազմից այդ ագրեսիայից հետո բանակցությունների սեղան նստեցին Հայաստանի եւ Վրաստանի վարչապետները։ Իսկ երեք շաբաթ առաջ Վրաստանի խորհրդանում արտգործնախարարը Իլիա Ադարչաշվիլին կրկին ասել է, որ Թբիլիսին պատրաստ է եւ կարող է պայման ստեղծել մայրաքաղաքում բանակցություններ անցկացնելու համար։ Վրացական միջնորդությունը պատմություն ունի, գիտենք, որ Արցախյան երկրորդ պատերազմից հետո առաջին անգամ հենց Թբիլիսիում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները բանակցությունների սեղան նստեցին, դա 21 թվականի սեպտեմբերին էր։ Գիտենք, որ հենց Վրաստանի այն ժամանակվա վարչապետ Ղարիբաշվիլի ջանքերի արդյունքում
Առաջին անգամ Ադրբեջանը համաձայնվեց հայ ռազմագերիների մի մասը վերադարձնել Հայաստանին, Հայաստանը դրադիմաց այդ ականային դաշտերի քարտեզները տրամադրեց Ադրբեջանին, եւ նաեւ գիտենք, որ Ղարիբաշվիլին որոշակի ջանքեր է գործադրել Փաշինյանի եւ Էրդողանի միջև երկխոսության կայացման համար։ Այդ ամենը հաշվի առնելով, այսինքն նկատում ենք, որ Վրաստանը կրկին ակտիվացել է եւ ցանկանում է միջնորդական ինչ որ առաքելություն ստանձնել։ Եվ հիմա Բաքվում ինչպես են վերաբերվում Վրաստան միջնորդական առաջարկներին։ Դբիլիսի կատարած իր վերջի այցի ժամանակ Իլհամ Ալիևը, մեկնաբանելով Վրաստանում բարձագույն մակարդակով հանդիպում անցկացնելու առաջարկը, ասել է բառացիորեն հետևյալը. Եթե Հայաստանը համաձայն լինի, մենք պատրաստ ենք աշխատանք սկսել հենց այսօր. Այսինքն անուղղակիորեն փորձել էր մեղադրել, թե Հայաստանն է իբր խոչընդոտում դրան։ Գրեթե նույն բառերն է կրկնել Պրագայում Եվրամիության գագաթնաժողովի ժամանակ։ Այսինքն իսկապես Ադրբեջանի շահերից բխում է, որ Վրաստանը լինի այդ միջնորդը, ընդհանրապես Իլհամ Ալիևին ձեռնատու է վերանայել միջնորդական այդ բոլոր ձևաչափերը, հրաժարվել այն ձևաչափերից, որոնք մինչ այդ կարծես թե իրենց արդարացրել են։ Երբ Բրյուսելում կամ Արլինգտոնում Ադրբեջանի վրա ճնշում են գործադրում, բնական է Ալիևը փորձում է հրաժարվել այդ ձևաչափերից, փոխել բանակցային հարթակը եւ սկսել նոր էջից։ Հենց դրանով է պայմանավորված այն, որ Ադրբեջանում իսկապես ողջունում են Վրաստանի ցանկացած միջնորդական առաքելության փորձը։ Դարձյալ, եթե Ադրբեջանի շահերից բխում է, ուրեմն մեր շահերից պետք է որ չբխի։ Դե մեր մոտեցումը հետևյալն է. վրացական առաքելությունը, միջնորդությունը, այդ պատրաստակամությունը կարելի է միայն ողջունել, սակայն այդ ձևաչափով կարելի է եւ արժի քննարկել տարածաշրջանային խնդիրները, այլ ոչ թե երկկողմ Բաքվի եւ Երևանի միջև հարաբերությունները, քանի որ դրա համար արդեն կան կայացած եւ իրենց արդարացրած ձևաչափեր եւ հարթակներ։ Մեզ համար կարեւոր է, որ միջնորդը լինի այդպիսի երկիր կամ կազմակերպ, որի կշիռը թույլ է տալիս երաշխավորել թղթի վրա ձևավորված եւ ամրագրված համաձայնությունների կատարումը։ Եթե համաձայնագրի ներքո լինի, չգիտեմ, Շարլ Միշելի կամ Թոնի Բլինքենի ստորագրությունը, դա կնշանակի, որ եթե կողմերից մեկը չի կատարում պարտավորությունները, այդ ծանրակշիռ միջնորդը կարող է եւ պարտավոր է ճնշում գործադրել հասնելու համար, պարտադրելու համար, որ այն կատարվի։ Եթե Վրաստանի վարչապետի ստորագրությունը լինի, ես կասկածում եմ, որ դա ռեալ է։ Ըստ էության Վրաստանը կարող է այսօր առաջարկել միայն բանակցությունների սեղան եւ այդ բանակցություններից հետո բանկետում որակյալ գինի, բայց կարծում եմ որակյալ գինի տարբեր այլ մայրաքաղաքներում եւս կարող են առաջարկել, ուստի չեմ կարծում, որ Երևանը պետք է որ շատ ոգևորված լինի Վրաստանում այդպիսի Վրաստանի այդ միջնորդական առաքելությամբ եւ դրա Թբիլիսիով Թբիլիսիում անցկացնել այն հանդիպումները, որոնք հնարավոր է նույն արդյունավետությամբ կամ ավելի բարձր արդյունավետությամբ անցկացնել եվրոպական մայրաքաղաքներում։ Շնորհակալություն, Արտյոմ։ Ազգային ժողովի տնտեսական հարցերի միջտական հանձնաժողովի այսօրվա նիստում քննարկվել է կառավարության ծրագրի 2023 թվականի կատարման ընթացքի եւ հարցումների մասին զեկույցը։ Ոլորտային ցուցանիշների մասին տվյալներ են ներկայացրել մի շարք գերատեսչությունների պատասխանատուներ։ Ավտոմոբիլային տրանսպորտի ոլորտում ուղերափոխադրումների առումով շարունակում ենք խնդիրներ ունենալ։ Իհարկե որոշ հարցեր տարվա ընթացքում կարգավորվել են, բայց մեր լրջագույն խնդիրը մարզերում, որ մի շարք բնակավայրեր ունենք, որոնցում տրանսպորտի կանոնավոր ուղևորափոխադրումների խնդիր կա։ Անցած տարի հատկանշական էր, որ Երևանի հետ աշխատանքներում թե ման ավտոբուսների, թե ժանգտոնգ և յութոնգ ավտոբուսների հետ կապված խնդիրները կարգավորվեց և որոշակի քանակով ավտոբուսներ համալրեցին Երևանի պարկը, ինչպես նաև այդպիսի գնումներ ենք ունեցել Դիլիջանի պարագայում կանխել։ Եվ ճանապարհաշինության առումով կարևոր է նաև, որ հյուսիսարաֆյուղությամբ բավական ակտիվ տարի էր 2023 թվականը, մենք կարողացանք ակտիվ շինարարական փուլ մտնել Աշտարակից Թալին հատվածում, շարունակել Թալինից հետո դեպի Գյումրի հատվածում աշխատանքները և ավարտեցինք Ագարակ Քաջարան ճանապարհահատվածի մրցութային գործընթացը, որը առաջիկայում նաև շինարարության մեկնարկ
Cazmele parcări în adunare și exanire de vacani, hamar exanire cambogi în tocos. Ne real ipoteci de tocos a gumenir de timaz e cam tain harki vea darca. Ide vor fi nasne în aharul sanet, paimana vor vedea vor ai suet. E cam tain harki vea darca vor peste vaca gârbo harki gumar, masnac celui harcări în ahașfarkin. E vai tarmo vea ahașfarkvele, naev nahor tarva. E cam tain harcări, ai sincan imneșat zrambogi ut tocos a inace, aci vea acne, ai sincan macur, vicea ca grățune vor. Harcain e cam utnere, nahor tarva antascum, pastoren, aveli aragen acel, can, tântesuțiune acel, inceneșan acum e vor, harcain varcea ruțean vor lortum unen ca jocuțiun, e un ex tveri cărceatum, e f, xain rect vacanin, arzana grelen, e cu trilon, e cu arxain, e cu miliard de ram, harcain e cam utnere, ince nahor tarva arțiunchiți, aveline, e cu arvine sunt vezi miliard de ram, cam tasne inguciors tocos, 21 թվականից 635 միլիարդ կամ 40%, 20 թվականից ավել է 837 միլիարդ դրամ կամ 60.4%, եւ եթե նայենք 17 թվականը, ապա ավել է շուրջ 1 տրիլիոն 64 միլիարդ դրամով կամ 92%-ով։ Ընդ որում բոլոր հարկատեսակների մասով ունենք աճ։ Ըստ էության, տնտեսության աճը շարունակում է 23 թվականին դրսևորել բավականին բարձր ցուցանիշ, մենք ունենք 8.7% տնտեսական աճի ցուցանիշ եւ մեկ շնչին ընկնող ՀՆԱ-ի ցուցանիշով մենք ըստ արժույթի միջազգային հիմնադրամի գնահատականների դարձել ենք տարածաշրջանային առաջատար։ Այսինքն համատ մեր հարևան երկրների մենք ունենք բավականին բարձր ցուցանիշ եւ բավականին բարձր աճի տեմպ եւս։ Նախորդ 3 տարիների ընթացքում հանրագումարային մեր հաշվարկներով տնտեսությունը աճել է մոտ 30%-ով։ Կարելի է նշել, որ եթե 2017 թվին մեր կոռուպցիայի անկարման համաթիվը 107-ն էր ցուցանիշով բոլոր երկրների շարքում, ապա մենք զբաղեցնում ենք 62-րդ տեղը 23 թվականի ցուցանիշներով, որը կարծում եմ զգալի առաջընթաց է։ Նաև շատ են կարևորում դատական իշխանության անկախությունը, քանի որ սա նույնպես կարևոր հիմք է տնտեսական զարգացման համար եւ հարկային վարչարարության բարելավումը, որը ապահովում է հավասար մրցակցային պայմաններ մեր տնտեսվարողների համար։ Այս ամենի համատեքստն է, համախումբն է ավելի շուտ, որ մեզ հնարավորություն է տալիս կանխատեսել բարձր տնտեսական աճ առաջիկայում էլ, եւ մեր մակրոտնտեսական մոդելները ցույց են տալիս, որ ունենք փոփոխություն նաեւ տնտեսական աճի պոտենցիալի նկատմամբ, եւ վերելուցելով վերջին 6 տարիների պատմական շարքերը, մենք հանգել ենք այն եզրակացության, որ մեր տնտեսական աճի պոտենցիալը ներկայումս գտնվում է 6%-ի շրջակայքում, եւ այն տնտեսական աճը թերևս որ դրանից բարձր ցուցանիշ այն տարիները, որ դրանից բարձր ցուցանիշ են գրանցել, կարող ենք մեկնաբանել որպես ցիկլի ազդեցություն, իսկ առաջիկա տարիներին դա թույլ է տալիս նաեւ մեզ կանխատեսել, որ կունենանք բավականին կայուն ցուցանիշներ։ Առաջ մայիսին մեր հաջորդ թողարկումը ժամ 22:00-ին է։